Harbor. Eu sunt acolo. Așcala așe pragunda chigitank kani milion tari kani azar tari ka amen depkum ast astvatsashnchi mot 6000 tari 7000 tari goyutyun uni martutyuna yev bolor zamanaknerum martutyuna tarber azgeren tsomber ochenchatsel tarber մշակույթները առաջացել ոչնչացել, տարբեր ռասաներ են առաջացել ոչնչացել, եւ հասել ենք այստեղ, տարբեր հարուստներ են եղել, աղքատներ են եղել, տարբեր տեսակի մարդիկ են եղել, տարբեր գաղափարների հիմարներ, ֆելացիներ, հանճարեղներ, տաղանդավորներ եւ ոչ այնքան սրիկաններ, բարի մարդիկ, տարբեր տեսակի, տարբեր իրավիճակներում մարդիկ. Այսօր էլ նույն բանը մեր մեջ այսպես է, տարբեր ազգեր կան, տարբեր պետություններ, ամեն ինչ տարբեր է, ամեն բան տարբեր է, բայց մի բան կա, որ թե ազգերին, թե անհատ մարդկանց, թե բոլոր տարերի եղած մարդկանց միավորում է, դա նաև որ բոլորը մեղում են, թե սևերը, թե սպիտակները, թե դեղինները, թե հիվանդները, թե առողջները, թե հարուստները, թե աղքատները, բոլորը մեռնում են, մենք ենք մեռնելու, այդ երեխեքը, որ նստած են, դրանք էլ են մեռնելու, բոլորս մեռնելու ենք, մահը միակ բանն է, որ հավասար բոլորիս հետ լինելու է, պատահելու է, սրանից է, որ մարդիկ տեսնելով, որ բոլորը մեռնում են, իրանք էլ են մեռնելու, երբ են մեռնում, երբ, ոնց անեն, որ ես, որ բոլորի պատահելու ես, բանից մեռնում ես. Սրանից առաջացել են կրոններ, ամեն կրոն ճանապարհ, ես իհարկե պարզեցված եմ խոսում, նյուանսներ կան, բայց ես պարզեցված եմ խոսում, ամեն կրոն ճանապարհ, ոնց ես խույստան ես մահից, ոնց փախչեն մահից, ինչ անեն, իրանց փոխարեն կենդանի զոհեն, չգիտեմ, ոնց կապնվեն անմահ աստվածներին և այլն, ասեն կրոնները բոլոր ես գաղափարները, գաղափարախոսությունները հիմնված են այս բանի վրա, մահվանից փախչելու։ Մարդկությունը զարգացավ բան, ինչ որ մարդիկ դուրս եկան, ասին, սա սուտ է, աստված չկա, չէ՞, բայց աստված չկա, լավ, բա ոնց անենք այս մահվանը հարցնուց ենք, մարդիկ ինչ որ ուզում էին աստծո միջոցով, աստվածների միջոցով այս մահվանը հարցնուց ենք, հիմա աստված չկա, ոնց պետք է անենք, պետք է սա աթեիզմը, այնքան պետք է գիտությունը զարգացնենք, ես էլի իհարկե շատ պարզեցված եմ ասում, նյուանսների մեջ չխորանալով, այնքան պետք է գիտությունը զարգացնենք, որ ձեր գտնենք մարդիկ չմեռնեն, կարճ ասած, հիվանդությունների դեմ պայքարելով եւ այլն եւ այլն, եւ մարդկությունը ամեն ժամանակ այս բանը իր մտքի մեջ կա, մահը, եւ նա միշտ հիշում է մահվան մասին, եւ ինչ ա ուզում անի մարդը, քանի որ մահվան հաստը անմերժելի, անժխտելի է, մարդը որոշում է կյանքը երկարացնի, ինչքան որ հնարավոր է, որովհետեւ դիմացը մահ կա, եւ քանի որ բոլորս մեռնում ենք, մարդը նաեւ աշխատում է եւ մարդկությունը այս կյանքի որակը բարելավում, որ գոնե կարճ ենք ապրում, գոնե լավ ենք ապրում, այստեղից էլ գալիս է մեկը մեկին խաբելը, մեկը մեկին քցելը, մեկը մեկին սպանելը եւ այլն, որովհետեւ մարդ ուզում է ուրիշի հաշվին, ուրիշների հաշվին, ինքը իր կյանքի որակը բարելավի, կյանքը երկարացնի եւ այլն, հիմա կրոնները կամ մյուս կրոնը, որ կոչվում է կոմունիզմ կամ աթեիզմ, սա այլ է կրոն, սա այլ է ձև մահվանից փախնելու, այս բոլոր կրոնների հետ միասին կա մեկ բան, որը չի, որը նման չի ոչ այս տարբեր տեսակի կրոններին, ոչ աթեիզմին, բացառապես տարբերվող մի բան է, որը լուծում է այս մահվան հարցը, սա Քրիստոսն է, Հիսուս Քրիստոսն ինքը,
Որտեղ մարդիկ միշտ մտածել են աստվածների հետ կապվեն, աստծո հետ կապվեն, որպես իրանց կյանքը բարելավի, իրանց կյանքը միգուցե մահվանից հետո կյանքն են եւ այլն, բայց աստված ինքը մարմնացավ, եկավ եւ ասեց. Ես եմ եկել, ես անձամբ եմ եկել եւ ես եմ կյանքը, Հիսուսն ասում է ես եմ կյանքը, չէ՞, մահվան պայքարի, մահվան դեմ միակ լուծումը Հիսուս Քրիստոսը ինքն է, ոչ թե քրիստոնեությունը որպես կրոն, այլ Հիսուս Քրիստոսը ինքը։ Հիմա ի՞նչ պարզ լուծում է տալիս Աստված մարդկությանը, ասում է ընդունեք Քրիստոսին, ով որ Հիսուսին ընդունեց, չէ՞, կյանքը կունենա։ Ինչի՞ բա մարդկությունը չի ընդունում Քրիստոսին։ Չափից դուրս պարզ է, որտեղ և չափից դուրս խորը ընդունելու համար այս բանը։ Մարդիկ պետք է ուրեմն ամեն բան թողնեն, ամեն գաղափարներ, ամեն ճանապարհներ, ամեն տեսակի ուրեմն այս կյանքի հետ կապված ուրեմն գործառույթներ ամեն բան թողնեն և ուրեմն ընդունեն Քրիստոսին։ Շատ բարդ է այս բանը անելը։ Դե մենք գիտենք, նաև քրիստոնյաներս գիտենք նաև, որ սատանա կա, չէ՞, աշխարհի մեջ, որը նույնպես թույլ չի տալիս, որպեսզի մարդիկ գտնեն ճշմարտությունը, այս ճշմարտության փոխարեն ուրեմն մարդկանց գերիա վերցրել տարբեր տեսակի ստերով, տարբեր տեսակի գաղափարախոսություններով եւ այլն, բայց ամենամեծ տարբեր տեսակի վախերով, բայց ամենամեծ վախը սա մահն է, որի միջոցով սատանան բոլորիս բռնել է։ Եվ այս վախի հաղթարումից է կախված մեր քրիստոնեական կյանքի որակը, թե մենք ինչպիսի քրիստոնյա ենք։ Չգիտեմ, դուք մտածում եք մահվան մասին, թե չէ։ Ես վերջերս շատ շատ եմ մտածում մահվան մասին, և շատ հաճելի է մահվան մասին մտածել։ Որովհետև երբ որ մահվան մասին մտածում ես, որոշում ես, գիտես, որ մի օր վերջնալու է և հանդիպելու ես կենդանի Աստծուն, քո կրկիչ Աստծուն, և պատասխան ես տալու քո արածների և չարածների համար, չէ՞, և սկսում ես կյանքդ շտկել, ինչքան որ հնարավոր է, ջանք ես տապում, որպեսզի ապաշխարես, որպեսզի ելնել չգործես, որպեսզի Աստծո պատվիրանները կատարես, և երկրորդ հաճելի բանը սա է, որ մահվան մասին մտածում ես, որ քո բոլոր չարչարանքները, բոլոր տառապանքները, բոլոր դժբախտությունները մի օր վերջ են գտնելու, և ուրեմն Քրիստոսի միջոցով այս բոլոր հարցերը լուծվելու են։ Հաճախակի մտածեք մահվան մասին, մենք մեր առօրյա հոգսերի մեջ մեկ-մեկ մոռանում ենք, այնպես ենք ապրում, կարծես չենք մեռնելու, այնպես ենք ապրում, կարծես մեր կյանքը վերջ չունի այս երկրի վրա, բայց վերջ ունենալու է։ Ուրեմն հաճախակի մտածեք մահվան մասին և տեսնենք, թե այսօր մեր Սուրբ Եկեղեցին ինչ առաջարկում, որպեսզի մենք դարձանք։ Ահա, ես առաջի մի քանի նյութեր առաջարկում, ես 3 նյութ եմ հիմնական ընտրել, կարդանք հերթակ այս նյութերը, ուրեմն առաջին նյութը, որ ուզում եմ կարդալ, Հովհաննեսի ավետարանն է 5-րդ գլուխ, 5-րդ գլուխ 21-29-ը։ Հովհաննեսի ավետարան, 5-րդ գլուխ, 21-29-ը։ Փառքորը որդուն սրբով խնամել։ Որովհետև ինչպես Հայրը մեռելներին հարուցանում է ու կենդանացնում, այնպես էլ որդին կենդանացնում է ու ինքը կամենա։ Որովհետև Հայրը ոչ մի մարդու չի դատում, այլ ամեն դատաստան որդուն տվեց, որ բոլոր մարդիկ պատվեն որդուն, ինչպես հորն են պատվում։ Նա, որ որդուն չի պատվում, նրան ուղարկող հորը չի պատվում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով լսում է իմ խոսքը և հավատում նրան, որ ինձ ուղարկեց, հավիտենական կյանք ունի և դատապարտության պիտի չկա, այլ մահից կյանքի է անցել։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ժամանակը գալիս է և հիմա էլ է, որ մեռենները Աստծո որդու ձայնը պիտի լսեն և նրանք, որ կլսեն, պիտի ապրեն։ Որովհետև ինչպես Հայրը ինքն իր մեջ կյանք ունի, այնպես էլ որդուն տվեց, որ ինքն իր մեջ կյանք ունենա։ Եվ նրան նույնպես դատաստանանելու իշխանություն տվեց, որովհետև նա որդի մարդու է։ Սրա վրա մի զարմանաք, որովհետև ժամը գալիս է և բոլորը, որ գերեզմաններում են, նրա ձայնը պիտի լսեն։ Այստեղ
Մի քանի բան կա, որ այս քարոզի նյութի մեջ ուզում եմ շեշտել, այս ավետարանի մեջ, որ Հիսուսը սովորեցնում է մեզ. Ասում է, որ նա բեռներին հարություն է տալիս, ով որ լսում է որդու խոսքը և հավատում է այդ խոսքին, և հավատում է այդ խոսքը այդ որդուն ուղարկողին, այսինքն Տեր Աստծուն, նա ասում է հավիտենական կյանք ունի, ոչ թե ունենալու է, այլ հավիտենական կյանք ունի և դատապարտության պիտի չգնա, այլ մահից կյանքի է անցել։ Երեք մենք երիտասարդաց այդ սերտողության ժամանակ մի քիչ խոսեցինք սրա մասին, քույրերից մեկը հարց տվեց մկրտության հետ կապված եւ այլն։ Նայեք, ինչ ա մկրտությունը, մկրտությունը հենց այն է, որ մենք մահից կյանք ենք անցնում։ Մկրտվելուց հետո մենք այդ ավազանը եկեղեցին կոչում ա բան, չէ՞, նոր ծնունդ, ավազանն էլ արգանդ ա կոչում։ Ոնց որ մենք մեր մամայի արգանդից ծնվում ենք, ասենք այս աշխարհ ժամանակավոր կյանքի համար, մեր մայր եկեղեցու արգանդից էլ մենք հոգևորապես ծնվում ենք, նոր ծնունդ ա սա, հներն անցան, ամեն բան նոր եղավ և մենք նոր ծնունդ ունենք հավիտենական կյանքի համար, ոչ թե այս ժամանակավոր կյանքի համար։ Եվ փաստորեն մեր մահը, որ արջևում էր, որ մենք բոլորս պետք է մեռնենք, փաստորեն այս մկրտության միջոցով ուխտանելով Աստծո հետ, մեր մահը դառնում է անցյալ։ Մենք արդեն հավիտենական կյանք ունենք, հավատացել ենք, մկրտվել ենք, արդեն հավիտենական կյանք ունենք, մեր մահը անցած մի հատ իրավիճակ է, մենք մեռել ենք Քրիստոսի հետ և հարություն ենք առել Քրիստոսի հետ, և մեր մահը անցած իրավիճակ է։ Դրա համար եկեղեցին քրիստոնյա մահացածներին մահացյալ չի ասում, ինչ ասում, ննջեցյալ, ննջեցյալ, որովհետև ինչպես այս գիշեր քնեցինք արթնացան, հիմա եկել ենք ստեղ, այս գիշերը քնելու ենք արթնանանք, ոմանքս չենք արթնանա, չգիտենք, բայց եկեղեցին նույն մահը այլ մահ չի համարում, այս մահվան հարցը Քրիստոսը լուծել է, մենք ննջում ենք և արթնանում ենք հավիտենական կյանքի մեջ, այս հավիտենական կյանքը արդեն մեր մեջ է Քրիստոսի միջոցով։ Տեսեք ինչ մեծ ուրեմն լուծում ա տալիս, ինչպիսի հստակ և պարզ լուծում ա տալիս եկեղեցին և Տեր Հիսուս Քրիստոսը։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, Ա. Պետրոս 5-րդ գլուխ 6-ից 11, առաջի թուղթ Պետրոսի 5-րդ գլուխ 6-ից 11. Ուրեմն խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեր ժամանակին բարձրացնի։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը Սատանան մռնչացող այղուցի պես պտտվում ու փնտրում է թեղուն կուտը։ Հաստատուն հավատով նրա դեմ կանգնեք, գիտենալով, որ ձեր եղբայրները աշխարհում նույն չարչարանքներն են կրում։ Եվ բոլոր շնորհների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կոչեց, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի և հիմնավորի։ Նրան փառք և իշխանություն հավիտյանս հավիտենից ամեն։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, այս կյանքի պատճառով, մեռնելու պատճառով, նեղության պատճառով, հիվանդությունների պատճառով մենք լիքը հոգսեր ունենք, հոգս ենք անում, ոնց անենք, բա որ ուտելիք չճարենք, մեռնենք, բա որ ուրեմն լավ շորեր չճարենք, մրսենք, հիվանդանանք, մեր հոգսը հիմնականում կախված է այս վերջնական այս մահվան հետ։ Պետրոս առաքյալը մեզ առաջարկում ասելով, թողեք այդ հոգսերը, բոլոր հոգսերը նրա վրա և ազատ ապրեք այս կյանքը, որովհետև Քրիստոսը այս հիմնական հոգսը, հոգսերի հիմքը, հոգսերի արմատը, մահը այս հարցը լուծել է և մենք կարող ենք այս ամեն ինչ թողնել Քրիստոսի վրա և իմանալով, որ այս նեղությունը, այս չարչարանքը, այս դժվարությունը շատ ժամանակավոր մի բան է։ Մահը մի այնպիսի բան է, որ Սատանան իրոք այս վերջի վախն է, այն ամենամեծ վախն է, հիմնարար վախն է, որ մարդուն այսպես շղթաների հոգևոր գերության մեջ ապահում, դրա համար էլ, երբ որ Քրիստոսը մահվան հարցը լուծեց, հենց մահվան միջոցով վահին սպանեց, ոչնչացրեց, այդ խոսքը կատարվեց Աստվածաշնչի, ուր է ով մահ փոխայթոցը, ուր է գերեզման ով ուրեմն իշխանությունը, որովհետև վերացավ։ Բայց այս մահվան վախը շատ լուրջ վախ է,
Բոլոր պետությունները մանավանդ այսպես սովետը կամ մյուս այսպես բռնատիրական պետությունները մարդկանց գերի էին դարձել այս վախի, այս մահվան վախի միջոցով. Եթե դու այս բանը չանես, իմ ուզածը չանես, ես քեզ կսպանեմ, կարճ ասած, պետությունը այս ասում մարդին, մանավանդ այսպես դիկտատոր պետությունները. Չէ, ասում եմ, դու այս բանը ոչ չանես, ես քեզ կսպանեմ։ Դրա համար են մարդիկ իրար մատնում, եղբայրը որդու, եղբորը հայրը որդու, այս մահվան վախը պետությունը ասես բռնում է ժողովրդին, ես քեզ կսպանեմ, ես քեզ կսպանեմ։ Դրա համար պետությունը դեմ է քրիստոնեությանը, որտեղ քրիստոնեությունը մահվան վախը մարդկանց մեջից վերացնում է, եւ տարբեր տեսակի սրիկալություններ, դավաճանություններ, պատվաներ, որ մարդիկ կանեն այս մահվան վախի տիրապետության տակ, արդեն չեն անում։ Միշտ այս պետությունը քրիստոնեությանը դեմ է, բայց հիմա հարցը պետությունը չի, հարցը մենք ենք, որ այս մահվան վախից ազատագրել ենք։ Ավել երկրորդ դարի ամենամեծ ուրեմն քրիստոնյաներից մեկը Սուրբ Կիպրիանոսը, ուրեմն իր այդ օրերի ժամանակ մեծ հալածանքներ եղավ Հռոմի կայսրի կողմից, քրիստոնյաներին բռնում էին, սպանում էին եւ այլն։ Հալածանքները դադարելուց հետո ուրեմն որ հեթանոսները ուրախանում էին, որ այս անիմաստ քրիստոնյաների ոչնչացնում է պետությունը, հալածանքները դադարելուց հետո շատ մեծ համաճարակ բան եղավ, տարածվեց Կարթագենում, Աֆրիկայում ընդհանրապես, Կարթագենում մասնավորապես, բան էր, ժանտախտի համաճարակ առաջացավ եւ հարյուրավոր հազարավոր մարդիկ էին մեռնում, բոլոր փիլիսոփաները, բոլոր քաջերը բան ստողեցին փախան քաղաքից, որ հանգարց իրանքը չվարակեն, չմեռնեն։ Ինչ արեցին քրիստոնյաները, քրիստոնյաները դուրս եկան եւ սկսեցին այս հիվանդներին խնամել։ Արա, ասում ես մեռնում եմ, ո՞նց ես գալի իմ կողքը, դու էլ կմեռնում ես, մահի մահվանից չեմ վախենում, ես ուրախանամ, որ մեռնեմ, իմ աստուն եմ հանդիպելու։ Եվ այսպես քրիստոնյաները իրենց կյանքով ճիշտ տվեցին, որ իրենք մահվանից չեն վախենում։ Եվ շատերը դարձեց, եկեղեցին սկսեց հսկա ուրեմն ծավալներով աճել, որտեղ մարդիկ տեսան հիմնական վախը, որ մարդկության մեջ կա եւ իրենց մեջ կա, այս մարդկանց մեջ չկա, քրիստոնյաների մեջ էս։ Սրանցը գաղափար չի, կրոն չի, մոնվարվել չի, բան չի, սրանցը լիտի կյանքը, աստծո կյանքը, իրենց մեջ են, մահվանից չեն վախենում։ Ահա այսպես ապրեցին եւ դա եւ լուսավորեցին աշխարհը։ Այս բանը ինչ են պատմում, նույն բանը աստծո մեզ ա տվել, որ մենք այսպես ապրենք, չվախենանք մանը, մունը, մեկս մի քանի կոպեկի համար կամ ես ինչի արա, մենք ապրենք, որ մենք անմահ ենք, իրոք անմահ ենք, այսպես ապրենք, մեր հավատը, մեր բանը, գիտությունը, մեր պրակտիկ կյանքը պետք է բռնի, եւ մենք կարող ենք իրոք լույս լինել եւ աղ լինել աշխարհի մեջ, ինչպես Կիպրիանոսը եւ իր ժամանակի ուրեմն քրիստոնյաները եղան։ Սրանից հետո իհարկե նորից հալածանքներ սկսեցին, երբ որ արդեն այս բանը հեռացել էր, նորից հալածանքներ սկսեցին, նորից, քանի որ նոր կրոն էին լցնում քրիստոնյաների վրա, բարձեցին մեղքը, հիվանդությունները եւ այլն, սկսեցին կոտորել քրիստոնյաներին, Կիպրիանոսն էլ մահացավ այդ հալածանքների ժամանակ, մարտիրոսվեց, բայց սպանություններով հնարավոր չէր կանգնեցնել քրիստոնեության առաջխաղացումը, որտեղ մարդիկ լուծել էին հիմնական վախը, մահը։ Ինչ են մենք մարդկանց ասում հերոս, գրացին Վերան Ղարաբաղի համար ուրիշ բան։ Ինչ են ասում հերոս այդ մարդկանց, որտեղ հիմնական վանը վախն է, մահն է, հիմնական վախը մարդը, այդ մահը արհամարեց, գնացկրվեց, լրավ, որպեսզի ես ապրեմ, Լևոնը ապրի։ Մենք այդ մարդկանց հերոս ենք, չէ՞, բայց եւ մարդկությունը միշտ հերոս անվանում, ինչի՞ համար, որտեղ հերոս են, որտեղ հիմնական վախը, որ մարդկության մեջ կա, իրենք արհամարում են, ասենք հայրենիքի համար, իր ընտանիքի համար, չգիտեմ ինչի համար։ Այսինքն սա իրոք հիմնական վախտա մարդկության։ Եվ ինչ էին անում այն ժամանակվա քրիստոնյաները, կանչում էին բանը, այսպես կրկեսներ կարդնեց, ամֆիթատր բաներ կարդնեց, կանչում էին, սպանում էին արգոսների, այսպես մյուս գազանների դեմ էին գցում, այո, ասում էին, բան եղեք, ուրացեք Քրիստոսին, ձեզ ոչ միայն բաց կթողենք, այլև ուրեմն փող կտանք, այսպես առաջ ոմանց այսպես բաներ էին առաջարկում, կարիերա եւ այլն։ Սրանք ծիծաղում էին այս առաջարկողների վրա, այս դատավորների վրա, կայսրի վրա, նախընտրում էին մեռնել այդտեղ, քան ստե ուրեմն բան անել։ Եվ մարդիկ, որոնք նստած էին, տեսնում էին հարուրներով, հազարներով մարդկանց էին սպանում, եւ ինչ պետքա լիներ, սովորական մարդկային տրամաբանությունը պետքա քրիստոնեությունը վերանար, չէ՞։
Բայց քանի սպանում էին, այնքան ավելի էին շատանում Քրիստոն։ Այդ նստողները, նայողները իրոք տեսնում էին, այդ մարդիկ չեն վախենում հավանց, այն մարդ, իրանց համար կապ չունի։ Ոնց կսպանեն, իրանց կսպանեն, թե չէ։ Իհարկե ուրացողները են եղել, բաչունեմ ասել, գիտենք այս բաները, բայց հիմնական այն ժամանակվա հիմնական քրիստոնեական որակը սա է, որ մարդիկ իրոք այս կյանքի համար չէին ապրում, հավիտենականի համար էին ապրում և չէին վախենում հավանց։ Եվ այս դատավորի կողքին ստաց մարդը արիստոկրատը, ազնվականը, տեսնելով, որ այն սովորական մարդը գյուղացին կամ ստուկը, հա, չի վախենում հավանից, ավելի համարձակ է, քան ստե ինքը։ Այդ չարչարանքների բանի ժամանակ շատերը գիտեք, որ եթե կարդացել եք սրբերի կյանքը, վեր էին գնում, հայտարարում էին, ասում էին, մենք ենք քրիստոնյա։ Ոչ տես նորմալ գիտեին ինչ ասում երկրորդությունը, ոչ լավ հասկանում էին քրիստոնեությունը ինչ ասում, բայց այդ բանը տեսնելով, հիմնական հարցը մարդկության տեսնելով լուծված, ասում էին, մենք ենք քրիստոնյա։ Եվ իրանց ասում էին, քզը կսպանեն, կաշիկ կքերեն, բան ասում էին, ոչինչ։ Եվ Աստված գալիս էր, Աստված զորացնում էր, եւ այս մարդիկ տեսնելով, ոչ թե վարդապետություն լսելով, ոչ թե, այլ տեսնելով այս մարդկանց կյանքը, իրանք էլ էին իրանց ամեն ինչը թողնում, որպեսզի ուրեմն միանան Քրիստոսին, միանան Քրիստոսի հոտին, եւ այդ Հուսեփը սակները ժառանգեն, ոնց որ այս մարդիկ էին ժառանգում։ Հաջորդ նյութը, որ պետք է կարդանք, գրված է Գործ Քաղաքելոց 13-րդ գլխում, տասնյակի 32-ից 39-ին է։ Գործ Քաղաքելոց 13:32-39։ Սա ուրեմն Պետրոս Պողոս Առաքյալի քարոզությունն է Կիպրոսում։ Եվ մենք ձեզ ավետում ենք ձեզ բարի լուրը, թե ինչպես այն խոստումը, որ հայրենում էր տրված, Աստված կատարեց մեզ նրանց որդիների համար Հիսուսին հարուցանելով, ինչպես գրված է երկրորդ Սաղմոսում, դու ին որդինես, ես այսօր ծնեցի քեզ։ Պողոս Առաքյալը այս Սաղմոսը մեկնում է ասելով, որ Քրիստոս երբ որ հարություն առավ, կատարվեց այս Սաղմոսի խոսքերը, մարգարեություն, դու ին որդինես, ես այսօր քեզ ծնեցի։ Եվ նրան մեռելներից հարություն տալու վերաբերյալ, որ էլ երբեք ապականություն չի դարձնում, նա այսպես ասաց, ես քեզ պիտի տամ դավթի անփոփոխ խոստումները։ Նույնպես ուրիշ Սաղմոսում էլ ասում է, քո սրբին ապականություն տեսնել չես տա։ Սա էլ շատ կարևոր է, գիտեք, որտեվ մարդիկ տեսել էին, որ մարդիկ տեսել էին այսօրվա խոսքերով ասած կլինիկական մահ, որ մարդիկ մեռնում են նորից արթնանում էին։ Մարդիկ տեսել էին նույնիսկ ինչ որ զորություններով կլինի Աստվածային, թե ուրիշ զորություններով, որ մարդիկ մեռնում են, հարություն են առնում և այլն։ Այսինքն այս բաները այնքան էլ ու ես ինչ զարմանալի չէ։ Զարմանալին գիտեք որն էր, որ այս բոլոր մարդիկ, ովքեր մեռել հարություն էին առել, նորից մեռնում էին։ Օրինակ Ղազարոսին Հիսուսը հարություն տվեց, չէ՞, 4-րդ մեռել էր, բայց հետո մահացավ Ղազարոսը։ Հիսուսը միակն էր, առաջինն էր եղբայրների մեջ, որ նա հարություն առավ և վերապականություն չի տեսնելու, միշտ կենդանի ամենալու։ Դրա համար սա շատ կարևոր էր, որ Պողոս Առաքյալը շեշտում էր սրա մասին, քո սրբին ապականություն տեսնել չես տա։ Բայց Դավիթը իր սերնդի մեջ ծառայեց Աստծո կամքին և ննջեց և դրվեց իր հայրենի հետ և ապականություն տեսավ։ Բայց նա, ում Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ։ Արդ ձեզ թող հայտնի լինի, մարդիկ, եղբայրներ, որ այս մարդու միջոցով մեղքերի թողություն է ավետարանվում ձեզ, և նրանով, ով որ հավատա, կարդարանա այն բոլոր բաներից, որից Մովսեսի օրենքով չկարողացանք արդարանալ։ Այս Քրիստոսը, որ ծնվել էր, եկել էր, ապրել էր, չարչարվել էր, խաչվել էր, թաղվել էր, հետո հարություն առավ, շուտով մենք մոտենում ենք հիմա հետ հարության հետ զատկական այս օրենքն, բայց մենք մոտենում ենք կամաց-կամաց համբարձմանը և ուրեմն համբարձումից հետո հոգեգալստյանը։ Այս Քրիստոսը ուրեմն կանգնած էր թե հեթանոս ժամանակվա հեթանոսական կրոնները, թե աթեիստական կրոնները, թե նույնիսկ հրեական կրոնները, այսպես գալիս էին այս խաչմերուկի վրա, ասում են հեթանոսների մասին, բաների մասին խոսեցին և անիմաստ էր խոսել սրանց մասին, սրանք մահվան հարցը չեն կարողանում ունենալ։ Մովսեսի օրենքն էր, որ Աստված էր տվել, ճշմարտությունն էր, սա էլ պաստորին չեք կարողանում ես հարցնել ձեր
Այստեղ Քրիստոսը կանգնած է հեթանոսների եւ հրեական կրոնի մեջ, եւ ասում է, որ մենք Հովհաննես առաքյալը ասում է, որ ինքը հրեա է եւ Մովսեսի օրենքով շարժվում է, դե Մովսեսի օրենքով չկարողացանք արդարանալ։ Մովսեսի օրենքը տրված էր որպես դաստիարակ, որպես ուրեմն այսպես դայակ, որ մարդկությունը հասներ այն մակարդակի, որ ընդուներ Քրիստոսին ճշմարիտ Աստծուն։ Հիմա ուրեմն խոսենք մի քիչ, այդ քանի որ ժամանակ ունենք, մի քիչ խոսենք Մովսեսի օրենքի հիմնական գլխավոր նյութերից մեկի եւ ուրեմն դրա առնչությունը քրիստոնեության հետ։ Եվ այսօրվա նյութի հետ այս մահվան հարցերը։ Կարդանք Եսայի մարգարեի 58-րդ գլխից, Եսայի մարգարեություն 58-րդ գլխից 13-14-ը։ Եթե ոտքդ հեռու պահես շաբաթ օրը, իմ սուրբ օրը ցանկություններ կատարելուց, եւ շաբաթը հաճույք, Տիրոջը սուրբ օր պատվական համարես, եւ նրան պատվես քո ճանապարհները չկատարելով, կամ քո հաճույքը չփնտրելով, կամ քո խոսքերը չխոսելով, այն ժամանակ Տիրոջով պիտի ուրախանաս, եւ քեզ երկրի բարձունքներում կընթացնեմ, ես քեզ հայր, քո հայր Հակոբի ժառանգությունը կտա, քանզի քանի որ Տիրոջ վերանա խոսեց։ Մի քանի բան այստեղ ասում Եսայի մարգարեն։ Եթե ոտքդ հեռու պահես շաբաթ օրը, իմ սուրբ օրը ցանկությունները կատարելուց։ Հատուկ օր էր տվել Տեր Աստվածը շաբաթ օրը, որպեսզի մարդը, հավատացյալ մարդը իր ցանկությունները չկատարի։ Վեց օր մարդը էս իր կյանքն էր երկարացնում, կյանքի որակն էր բարելավում եւ այլն, բայց այս ժամանակավոր էր։ Մեկ օր տվել էր, որպեսզի մարդը մտածի մահվան մասին, մտածի հավիտենականության մասին, մտածի Աստծո մասին, իր ոտքը հեռու պահի իր ցանկությունները կատարելուց։ Շաբաթը հաճույք, շաբաթը պետք է հաճույք լիներ մարդկանց համար։ Ոչ թե ասենք, ոյ, այսօր ես ինչ շաբաթը ապտի գնամ եկեղեցի, պտի գնամ տաճար, պտի ես անեմ, սա հաճույք պետք է լիներ, վերջապես մարդը պետք է թողներ իր բաները եւ ուրեմն հաճույք համարել։ Տիրոջը սուրբ օր պատվական համարես, Տիրոջ համար սուրբ օր եւ պատվական։ Եվ նրան պատվես քո ճանապարհները չկատարելով, կամ քո հաճույքը չփնտրելով, քո հաճույքը չփնտրելով։ Ցավոք սրտի, այսօր մենք տեսնում ենք, որ առաջի քրիստոնյա ազնվենք, բայց իրակիորեն նա հիմնականում մեր հաճույքները կատարում է, չէ՞։ Սկսած այդ ոնց ակոչում որ ծախում են մեծ առերտերի տոնավաճը, սկսած այդ տոնավաճաններից, վերջացրած քեֆերից եւ այլն, հիմնականում քրիստոնյա մեր ժողովուրդը իր հաճույքները իրակի օրն ահան։ Սա շատ ցավալի նպաստ է, այսինքն հաճույք չի համարում Աստծուն ծառայել այդ օրը, մեր համար սա հաճույք չէ, եկեղեցի գնալը, բանը այստեղ գալը, բան չէ, պարտականություն, ծանր պարտականություն ենք անում, ուրախություն չի սա, պտի անենք, անում ենք էլի, հալված Աստված կփրկի, բայց այսպես չի, մենք իրոք հաճույք համարենք, ամեն ինչի հրաժարվենք, մեր հաճույքների հրաժարվենք, որպեսզի Աստծո ներկայությունը վարելենք։ Քո հաճույքը չփնտրելով կամ քո խոսքերը չխոսելով, իրակի օրը, այն ժամանակ շաբաթ օրը, տերունական օրը, շատ կարևոր է, որպեսզի մենք մեր խոսքերը չխոսենք, եթե մենք խոսածող չենք, եկել ենք ստեն նստում ենք կամ քայլում ենք, մենք մեր մտքում Աստվածային, անընդհատ Աստվածային օրենքները, Աստծո խոսքը պետք է այսպես որոճանք մեր մտքերում, սա է ուզում Տեր Աստվածը։ Ես ասում եմ, եթե այսպես անես, այն ժամանակ Տիրոջով պիտի ուրախանաս, եւ քեզ երկրի բարձունքներում կընթանաս, այսինքն բարձրացնեմ քեզ, եւ քո հայր Հակոբի ժառանգությունը կտամ, քանի որ Տիրոջ վերանա խոսեց։ Ինչ էր Աստծո շաբաթը եւ ինչպես էին հասկանում հրեաները Աստծո շաբաթը։ Այս բանը, որ ես դուրս եմ գրել, ես կարդամ, դուրս եմ գրել մի հատ գրքից, որը հրեա ռաբիա գրել մեր օրերի, որը քրիստոնեության մասին գիրք է գրել, ես կարդացի, շատ դեմ էր քրիստոնեությանը, շատ դեմ, որ ասում էր, ես փարիսեցի եմ, ես ռաբի եմ, ես դեմ եմ Քրիստոսին, չնայած Քրիստոսին ինքնաստու շատ լավ մարդ էր եւ այլն, բայց որպես տրոն, որպես բան, շատ դեմ էր, եւ ինքը բացատրում էր, ինչա հասկանում, ինչ են հասկանում հրեաները շաբաթ օրը ասելով, եւ ինքը մի հետաքրքիր բաներ էր գրել այդ գրքի մեջ, որ հիմա կզրուցենք։ Առաջի հերթին շաբաթը ընկալվում էր որպես Աստծո հետ միավորման, միավորում, միավորման ողջ ուրախություն։ Այդ մեկ օրն էր, որ ամեն ինչ թողում էր հրեան,
հավատացյալ հինգրդի հավատացյալ միակ ժողովուրդը, թողում էր ամեն բան, որպեսի միավորվել Աստծո հետ, այդ ժամանակ երկինքը երկինքը միավորվում էր, էլի Աստված հանդիպում էր իր Աստծո մարդուն, դրա համար շատ մեծ ուրախություն էր. Երկրորդ, տոնում էին ստեղծագործությունը. Ինչպես Աստված գիտեք, վերջում երկիրը երկինքը ստեղծեց եւ ամեն բան որ կա, եւ 7-րդ օրը հանգստացավ, չէ՞, ինչ էր հանգստությունը, ինչ որ Աստված ստեղծեց, տեսավ, որ բարի է, կատարյալ ամեն բան ստեղծվել էր, մարդներ, չէ՞, եւ ինչ էր մնում, մարդը Աստծո հետ վարելեր այս ստեղծագործությունը, ուրախանա, որ ամեն ինչ բարի է, ամեն ինչ մարդու համար է եւ այլն, ահա շաբաթ օրը հրեաները տոնում էին Աստծո ստեղծագործությունը. Ամեն բան բարի է, ինչ որ Աստված ստեղծել է։ Մենք փչացնում ենք ճիշտը, բայց ամեն բան բարի է, մենք պետք է բարի վերաբերվենք ցանկ բնության հետ, բուսականության հետ, կենդանական աշխարհի հետ։ Մենք պետք է վայելենք ստեղծագործությունը, Աստծո ստեղծագործությունը, ինչպես անում էին հրեաները։ Սա երկրորդ։ Երրորդը, շաբաթ օրը հասկանում էին որպես Աստծո թագավորության գալը, Աստծո թագավորությունը իշնում էր երկրի վրա, որտեղ հավաքվում էին, Աստծուն էին պաշտում, ի՞նչ Աստծո թագավորությունը։ Հավաքվելու ենք Աստծուն պաշտենք, չէ՞, Աստծուն տեսնենք, այդ օրը հենց այդ օրն էր, որ մարդը իր հոգսերը թողում էր մի կողմ, էլ այս դռնից դուրս էր թողում, իր հոգսերը գալիս էր այստեղ, ոչ թե որ մտածեր հիմա գնամ տուն, ինչ ճաշ պետք է եփեմ, կամ այն ինչ բարեկամս պետք է գա, ինչ պետք է խոսամ, մարդը գալիս էր Աստծուն պաշտելու, Աստծո թագավորության ներկայության մեջ։ Երկինքը իշնում էր երկիր, եւ շատ հետաքրքիր մեկ բան էլ կա, հրեաները մտածում էին, որ մարդը ամենաշատը նմանվում է Աստծուն հենց շաբաթ օրը։ Գիտեք ինչի, որտեվ Աստծուն նման 6 օր աշխատում է, 7-րդ օրը քեֆա անում, հանգստանում։ Շատ նմանվում էր Աստծուն մարդը շաբաթ օրը։ Ինչ որ ստեղծում ես մեր ձեռքերով, աշխատում ես, բան, այդ օրը պիտի վայելես։ Ոնց որ ասենք, թե մենք մի քանի տարի տուն ենք սարքել, փոշոտվել ենք, կեղտոտվել ենք, փոշենք շնչել, հիմա նստում ենք սենց հեռուստացույց ենք նայում, չէ՞, վայելում ենք մեր արածը։ Սա նույն բանն է նշանակում, մենք նմանվում ենք Աստծուն։ Եվ հաջորդ բանը, որ հրեաները հասկանում էին շաբաթը տոնելուց, ինչի պիտի ուրախանային եւ այլն, ժամանակը եւ տարածությունը միաձ ուզում էին։ Արդեն ժամանակ չկար, տարածություն չկար, որտեղ Աստված ներկայել իրաց աշխատանքի մեջ։ Ահա ուրախությունը, ահա հոգսերը, ամեն բաները ուրեմն կորում էր։ Հիմա այդ նույն հրեա ռաբին կարդում է Մարթելոսի ավետարանը, որպեսի Քրիստոսին դեմ խոսա, կարդում է Մարթելոսի ավետարանը եւ Մարթելոսի ավետարանի մեջ կարդում է Հիսուսի այս խոսքերը։ Մատթեոս 11:28 Ամեն բան ինձ է տրված իմ հորից, ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց, և նրանից, ում որդին կկամենա հայտնել։ Ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ կհանգստացնեմ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք և ինձանից սովորեցեք, որ ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է և իմ բեռը թեթև։ Ասում ես, ոչ չհասկացա, ասում ես, Հիսուսը ասում ես, շաբաթը ես եմ, ես հրեան ասում այդ գրքի մեջ։ Շաբաթը մարդիկ պետք է հանգստանային, իրանց լուծը թողեին, իրանց հոգսերը թողեին, հանգստանային, Հիսուսը ասում ես, ես եմ շաբաթը, ոնց կարա ասես բան ասի, ես մարդը։ Ինքը իրան Աստծո տեղա դրել։ Հասկանում եք, Քրիստոսի ճշտամին ոնց է ճիշտ հասկանում ավետարանը, մենք որ քրիստոնյային կարծում չենք հասկանում։ Նա շատ ճիշտ էր հասկացավ, ճիշտ է չէ՞ ընդունում, բայց ճիշտ էր հասկացել։ Եկեք մենք էլ ճիշտ հասկանանք։ Դա այդ թե ինչա նշանակում շաբաթ օրը, ես էլ նոր հասկացա այս գիրքը, շաբաթ օրը ես բանը արտերի մեջ ու գործանել այդ որ ասում էր ինչ ես անում։ Շաբաթը Հիսուսն էր, ոչ թե այդ օրը։ Շաբաթի ամբողջ իմաստը որ կարդացի, ուզում եք մի հատ կարդամ, միգուցե մոռացա։ Շաբաթը որպես Աստծո հետ միավորում, ուրախություն, տոնում էին ստեղծագործությունը, շաբաթը Աստծո թագավորության գալն էր, երկինքը իշնում էր երկիր, մարդը նմանվում էր Աստծուն հենց շաբաթ օրը, ժամանակը տարածությունը միաձուլվում էին, բոլոր հոգսերը ասում էր, ես այմ արքարեն ձեր շաբաթ օրը մոռացեք, եկեք, Հիսուսն ի՞նչ ասել, ասում ես եմ շաբաթ օրը, չէ՞, ես եմ շաբաթ օրը։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ, բեռնավորվածներ, ես ձեզ հանգստություն կտամ, շաբաթ օրը հանգստության օր չէ՞, հանգստության օր չէ՞,
Իմ լույսը ձեր վրա վերցրեք եւ ինձանից սովորեցեք, որ հեզեմ եւ սրտով կնա եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Ինչ մեծ խոսքեր է։ Որովհետեւ իմ լույսը քաղցրել եւ իմ բեռը թեթև։ Ինչա Քրիստոսի լույսը քաղցրել եւ բեռը թեթև, որտեղ Քրիստոսը իրոք լույսը մարդկության եւ անհատի հիմնական հարցը, մահվան հարցը, կյանքի հարցը, ավիտենական կյանքի հարցը։ Եկեք մեր հոգսերը, մեր խնդիրները, մեր դժվարությունները, մեր կյանքի վախերը, մեր բոլոր վախերը դնենք Քրիստոսի վրա, վերցնենք իրա լույսը, որը քաղցրա եւ թեթեւ։ Եվ իրոք ապրենք այնպես, ինչպես մեր եղբայր քույրերն են ապրել ժամանակին, մահվանից չվախենալով եւ մահվան վախից ելնելով, մնացած մեղքերը չգործելով։ Եվ մենք կարող ենք իրոք ավ եւ լույս դնել աշխարհի մեջ, մենք կարող ենք իրոք վկայել եւ մեր վկայությունը զորավոր կլինի, մեր վկայությունը ճշմարիտ կլինի եւ Աստված մեր միջոցով ուրեմն Քրիստոսի ավետարանի լույսը կտարածի մեր երկրի մեջ եւ մնացած տեղերը։ Թող Տերը այսօր մեզ այս վախերից ազատի, կյանքի վախերից, մահվան վախերից, այս շաբաթը, որ այսօր կիրակիորնա Քրիստոսի արձանուրնա, մենք կարդացինք այդ նյութերը, թե Պողոս առաքյալը, թե Պետրոս առաքյալը, թե բոլոր ուրեմն առաքյալները խոսում են այս մահվան հարցի լուծման մասին, Քրիստոսի հարության մասին, ավիտենական թագավորության մասին, թե Հիսուսն ինքը ասում է, որ այդ բոլոր հանգստությունը, բոլոր խաղաղությունը ենք կարող են գտնել միայն իրա մեջ։ Թող Տերը ուրեմն փառավորվի, Հիսուս Քրիստոսը փառավորվի իրա հոր եւ սրտով հետ միասին։ Ամեն։